ակնհայտ աննորմալ մարդը կցանկանա պատերազմ, բայց տասնապատիկ աննորմալ մարդը առհասարակ կամ ոչ գիտակից կցանկանա կոտորած, երբ որ մենք փորձում են ասել, որ տպավորություն ստեղծել, թե պատերազմը մեզնից է կախված, մենք ենք պատերազմը սկսողը, ստում են, ստում են, եթե մարդ ուզում է վերադառնա իր հոր Շիրիմին, օրինակ, հա, նույն Արցախում կամ Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներում, դա անվանում են ռևանշիզմ։ Ընդ որում խոսույթները թուրք-ադրբեջանական տանդեմի և պայմանական, հա, այն թևի, որը ջատագում է թուրք-հայկական արաբությունը, նույնն է, նույն արգումենտներն են։ Կարակ նույնիսկ ազգանունը չլսեք, աչքերը փակեք, պարզապես պատկերացրեք ով ինչա խոս։ Պարոն Վոլյան, ընդդիմադիր ուժերը ձեր ասած այդ մտահոգություններով հիմա համախմբել են նույն Հայաստանի փրկության և Արցախի փրկության համար, ԲՀԿ-ն այսօր ակնհայտ մաս կազմելու է։ Ես կրկին անգամ կրկնեմ, սա էլ է խապկանք և սա էլ է մանիպուլյացիա։ ԲՀԿ-ն թերևս 2020 թվականին, երբ որ ցավոք ոչ մի քաղաքական ուժ պատշաճ ձևով չարձագանքեց, նո արձագանքեցին մի քանիսը, բայց հիմնականում, հա, երբ որ մենք զգուշացնում ենք այս զարգացումների մասին, չեղավ, ինչ վերաբերում է համախմբվել կամ չհամախմբվել, մենք ունենք մեր օրակարգը, ազգային օրակարգը, որը միշտ ասել ենք, ասում ենք և կասենք, և բոլոր հնարավոր միջոցներով մենք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ոչ միայն մեր ընտրողներին հասցրել ենք, եթե դուք նկատել եք, մենք մեր խոսույթը կամ մենք մեր գործողությունների տրամաբանությունը չենք փոխել։ Ինչ վերաբերում է համախմբվել կամ չհամախմբվել, հիշեցնեմ ձեզ նաև, որ բազմաթիվ անգամ այն քաղաքական ուժերը ամենայն հարգանքով, որոնք, հա, այս կամ այն պայքարի ձևաչափն են ընտրել, իրենք ընդգծել են, որ սա քաղաքական պայքար չի և յուրաքանչյուր քաղաքացի կարող է միանալ։ Այսինքն, խնդիրը ստեղ պետք չի խորացված, գիտեք, հա քաղաքականացնել, հա քաղաքականացնել։ Շնորհակալություն։